Եղվարդի Երևանյան թաղամասը, որտեղ գտնվում է 12 բազմաբնակարան շենք և շուրջ 40 հասարակական շինություն, տարիներ շարունակ ջուր է ստացել քայքայված և կոռոզիայի ենթարկված ջրագծերով։ Խորհրդային տարիներից ժառանգություն մնացած հին ջրագծերը հաճախակի վթարվում էին, ինչի հետևանքով խաթարվում էր թաղամասի կանոնավոր ջրամատակարարումը, հատկապես ճնշման խնդիրներ ստեղծելով բազմաբնակարան շենքերի վերջին հարկերում։ Սակայն այս ամենը շուտով կմնա անցյալում, քանի որ Վիոլյա ջուր և Նայիրի համայնքի գործակցությամբ այստեղ մեկնարկել է ոչ միայն ջրագծերի, այլև կոյուղատար համակարգի վերակառուցման աշխատանքները։ Նախաձեռնության շրջանակում նախատեսվում է փոխարինել շուրջ 1500 մետր ջրագիծ և գրեթե նույնքան կոյուղագիծ, նպատակ ունենալով նվազեցնել ջրի կորուստները, կարգավորել ճնշման խնդիրները և ապահովել բնակիչների համար ավելի կայուն ու որակյալ ջրամատակարարում։ Օրական գրաֆիկով է ջրամատակարարումը կատարվում, առավոտյան ժամը 7-ից 12-ը և երեկոյան ժամը 18:00-ից 22:00։ Այժմ թաղամասին տրվում է վայրկյանում 28 լիտր ջուր, որի գրեթե կեսը կորում է դեպի Սպառող հասնող ճանապարհին։ Աշխատանքների ավարտից հետո նախատեսվում է, որ նոր համակարգով ջրաքանակը կհասնի 15 լիտր վայրկյանի, որն էլ թույլ կտա նույն վերջին հարկերում ապահովել բավարար ճնշում։ ԽՍՀՄ ժամանակներից ջրագծերը մնացել են, կոռոզիայի ենթարկվել, քայքայվել են, դրան գումարվել է արդեն անհայտ միացումներ, ապօրինի միացումներ, որոնց ընթացքում միայտ են գալիս, խցափակվում են, նոր ջրագծով արդեն դրանք ամեն ինչը կբացառվի, ես հույս ունեմ, որ 15 լիտր վայրկյան ջրի քանակով կապահովվի ջրամատակարարումը և բազմաբնակարան շենքերի վերջի հարկի բնակիչները դեռ չեն բողոքի ճնշումից, քանի որ արդեն ճնշումը նույնպես կարգավորվի։ Աշխատանքների ընթացքում պարզ է դարձել նաև, որ մաշվածության խնդիր կա ոչ միայն ջրամատակարարման համակարգերում, կոյուղագծերը ևս քայքայված էին և վերակառուցման անհրաժեշտություն կա։ Դրա համար որոշվեց վերակառուցել նաև կոյուղագծերն ու դիտահորերը։ Աշխատանքների միջև մեկնարկել է Վիոլյա ջրի հետ համատեղ ուսումնասիրություններ ենք արել ջրագծի և կոյուղագծերի մասով։ Եկել ենք այն եզրակացման, որ ջրագծերը ամբողջությամբ Երևանյան թաղամասում փոխարինվում են նորով, ինչպես նաև կոյուղագծերն ու դիտահորերը։ Ուզում եմ նշել, որ համագործակցությունը այս պահին շատ լավ ստացվել է։ Աշխատանքները մեծ ծավալով ու մեծ թափով ընթանում են։ Փոխարինվում է ամբողջությամբ նորով ջրագծերը, որի արդյունքում ունենալու ենք ավելի որակով ջուր և ավելի շատ քանակությամբ ջուր։ Սա Եղվարդում ընկերություն համայնք համատեղ 6-րդ ծրագիրն է, երբ քաղաքում սկսված ասֆալտապատման աշխատանքներից առաջ ըստ անհրաժեշտության փոխարինվում են թե ջրագծերը, թե կոյուղագծերը։ Հաշվի առնելով, որ բնակիչները դեռ ջուր են ստանում հին ջրագծերով, աշխատանքների ընթացքում խողովակաշարերի վրա առկա վթարները անմիջապես վերացվում են նորհաճն շահագործման տեղամասի կողմից։ Մյուս կողմից քաղաքում մեծ աշխատանք են իրականացնում գոտիավորման մասնագետները, որոնք փնտրում և գտնում են գաղտնի վթարները, հետագայում ասֆալտի շերտը քանդելուց և վթարներ վերացնելուց խուսափելու համար։ Այս ամենին էլ զուգահեռ Եղվարդում Վիոլյա թիմը շարունակում է իր ակտիվ պայքարը ապօրինությունների և ջրագողությունների դեմ։ Եղվարդ համայնքում բազմիցս մեր առևտրային իրացման տեղամասում պայքարել ենք ջրագողության դեմ, ինչը որ շատ մեծ քանակ է կազմվել են ապօրինի միացումների խախտման արձանագրություններ, ինչպես նաև մեծ քանակությամբ ջրաչափեր ենք փոխել, որոնք իրենց հերթին նույնպես բերել են նրան, որ գնալով լաբորատոր ստուգաչափման արձանագրություն է կազմել, ջրաչափերը միջամտած են եղել, կանգնած են եղել, հիմնականում այդպես խնդիրներ է առաջացել, ինչի դիմաց պայքարում ենք մենք։ Ավելի քիչ վթարներ, վերահսկելի համակարգ, նվազեցված կորուստներ և բարձր ճնշում։ Սրանք այն փոփոխություններն են, որին միտված են Եղվարդի Երևանյան թաղամասում մեկնարկած այս համատեղ աշխատանքները։ Երևանյան թաղամասին զուգահեռ Վիոլյա ջուր ընկերությունն ու համայնքը աշխատանքներ են իրականացնում նաև քաղաքի այլ հատվածներում։ Շահումյան, Սպանդարյան, Իսահակյան, Կոմիտաս, թիմի հաջորդ կանգառը Շինարարների փողոցն է։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։